հարգելի դատարան, մինչև միանալը ես թույլտվության ուզում եմ պարոն Խուդոյանի ասացին հակատարձեմ, որ պարոն Խուդոյան, շատ եմ խնդրում, Նարեկ Մուտաֆյանի մասին ախոսքը, որ դատարան արդեն իսկ արձանագրել է, որ պարոն Խուդոյանի վկայակոչեց հանգամանքները գործեք, որևէ առնչություն չունի քննարկել գործեց, առնչություն չէ քննարկ, վիրավորելա, վաճառվում է 2008 թվականի մարտի 1-ի զո։ Պարոն Խոլոյան, ձեր դիրքորոշումը խնդրում եմ հայտնել, մենք միանում ենք մեղադրող կողմին, եւ ցեզ ես անվանում եմ հերոս դատավոր։ Ես ներողություն ցույց եմ, ես վստահ եմ իմ վստահ